bazı kaynakları alınır. Diğer kanun, virüsü kapas ve amen tarihi ve mahvudi. Aslında sezona en büyük bir aktivasyon ve kapas. Yerimiz septemberi 24'siz, men kartında kapatlasın, parlaşmaktan eskisi. Ama Vatasman Tanrı'na bir remanı ait, kahvenç ortamızın ilgili kanısını veriyor. Aşağı verin, ama Vatasman aracı ve oraya kapas, aşmayı kermeyi Bulur bir kentanatsman, başamakları geçitleri, ama Vatasman'a var, bir patrasletsin, aşmayı kermek, virüsü, düşman et, kapas, aslında bunlar. Հաճատերակներն եւ սայր առաջի իսկ պատճառը դեկտեմբերի 30-ին ուղղակի ոչ թե գրանցվեց հասարակ կողքապոտ մահվանդեր այլ հենց առաջին դեպքը ճիշտ գրանցվեց եւ մնացած աշխատանքները ճիշտ մտավախին մեջ։ Շուրջ 15,000 մարդ պատրաստվեցին եւ կապարգերի աշխատանքները շարունակվեցին նաեւ դեկտեմբերի վերջի օրերից։ Արագած ազգակարգման խումբը Եվրոպայի վարչապետի հանձնարարությամբ, որը աշխատել է մինչեւ այսօր առանց ազգակարգային եւ շաբաթ իրակի օրերի այս ընթացքում շուրջ 3,300-ից ավել դեպք մենակ հոսպիտալային ուժում են ստացել։ Կարող եմ ասել, որ H1N1 վիրուսը ինքը իրենով մահացու չէ, վտանգավոր են նրա բարդությունները, մասնավորապես ուղեկցող հիվանդությունների դեպքում շաքարային դիաբետ, սրտային անբավարարություն, երեխաներ, բլիներ, այն խոցելի խմբերը, որոնք որ մեր դիտարկումով և ԱՀԿ որտով պետք է պատրաստել մասնավորապես ծերամասների, հոգեբուժարանների, մանկատների, առաջնային օղակում աշխատող ուժաշխատողներին, նրանք բոլորը արտերից պատրաստված էին։ Հանրապետությունում հաստացի 99%-ից ավել դեպքերում հաջողվեց դուրս գրել առանց որևիցե առողջության համար հետևանքի այս վիրուսը։ Աշխատեցին շաբաթ-կիրակի օրերը պոլիկլինիկական հաստատությունները, հիվանդանոցները շուրջօրյա աշխատում, ապահովվածությունը համապատասխան դեղորայքով անվճար կարգով 100% էր, եւ այս պահին ևս մենք ունենք համապատասխան քանակությամբ պաշարված դեղորայքը։ Ընդհանուր առմամբ աշխատանքները գնացել են բնականոն ընթացքով, եւ այս պահին մենք ունենք նվազում շուրջ 570 հիվանդ այսօր գրանցված հիվանդանոցում շնչառականով եւ 300 հիվանդ թոքաբար։ Վիճակագրական դրվագները, եթե օգտվեմ ժամանակից շարունակեմ, շուրջ 50% դրվագում կա և ծրագրերի շրջանում, 70% ծրագրերի շրջանում, Երևանի շրջանում։ Ընդհանուր հիվանդության հոսպիտալական դեպքերն են պակասել շուրջ 50%-ով։ Այս պահին մենք մոտենում ենք այն սահմանին, որը որ սովորաբար այս շրջանում ճկարվում է սեզոնային վերակտիվացման հետ կապված։ Ընդհանուր առմամբ գրանցվել է 19 դեպք մահվան, գրեթե բոլոր այդ դեպքերը եղել են ուղեկցող հիվանդություններով եւ ուշնիվերության պատճառով։ Նրանց յուրաքանչյուրի համար բավականին մեծ աշխատանք է մտել վերակենդանացման աշխատանքներում, բայց ցավոք այդ դեպքերը չի հաջողվել կյանքում։ Ինչ որևէ դեպքում դեռ պետք է ասեմ, որ այդ ուղերը հաստատի չեն համապատասխանում իրականությանը, հաշվի առնելով, որ մինչ այսօր այդ դեղամիջոցները կապված վիրուսի հետ եւ ակամիքսային բոլոր տեսակի դեղորայքը տրամադրվել է ամբողջական ինչպես երկրորդային ուժովակում հիվանդանոցներում, այնպես էլ պոլիկլինիկական հատվածում։ Տարաձայնությունները ստերուիտի ծակել այն պահից, երբ հունվարի 1-ից մինչև 20-ը բոլոր ուժերին տրվեցին համապատասխան արտոնությունները անկախ սոցիալական դրամատրություններից, որ նրանք կարողանան պետ պատվերի շրջանակներում անկաշկանդ լինեն հիվանդանոցային ցանցը։ Ամսի 20-ից նկատելով, որ հիվանդացության ցուցանիշը սկսել է նվազել, հաշվի առնելով, որ բանալավերով մինչև 5% յուրաքանչյուր հիմնը իր սոցիալապես անապահով խմբի հոդվածով կարող է ևս ապահովվածություն տալ, և նաև դա կարող է առնել մասնակցել կամ քաղաքապետը, այս ցուցանիշը հաշվի առնելով, մենք իհարկե մինչև 20-ը կդարձնում ենք, և կարող եմ ասել, որ այս ցուցանիշը այս պահին առանձին մարզերում 1-2 դեպք է գրանցվել, որը կարող է անվճար անցնել, բայց վճարը 25,000 կամ 40,000, սա կապված է ուղղակի հետազոտման հետ, և չի հաստատվել թոքաբորդը, նրանցած բոլոր դեպքում դա է անվճար։